Ախլ քաղաքի սպորտային մարզահամալիրում չնայած մի շարք խնդիրներին վերսկսվել են մարզումները։ Մարզահամալիրի տնօրեն եւ գլխավոր մարզիչ Ատոմ Էլիզբարյանը ներկայացնում է մարզահամալիրի խնդիրները։ Խնդիրներ բացվեց, երբ անջատեցինք ջերուցումը, ջերուցման խնդիրները ամենակարևորը ամբողջ համակարգը սարել է, չնայած մենք դատարկել ենք ջեր Երևան անտիֆրիզի մեջ, ասենք հատուկ որ չսարի, դու պայթել էր ամբողջ համակարգը։ Ջերուսման կացային մեջ էլ ահագին խնդիրներ ունենք, որոնք մեր ուժերով դերևս սարքել ենք ժամանակավոր, իսկ մերյան մունիցիպալիտետը խոստացել են, որպեսզի հետագայում նայեն, եկել նայել, տեսել են ու ասել են, որ պիտի վերանորոգեն։ Իհարկե մարզագույքը միշտ, քանի որ պատկերացեք 400 երեխա եթե պարապում է, մարզագույքը փչանում է, ասենք մեշոգները, բրնցկամարտի, կանձիկները, գիմնաժուրները բոլորը մարզագույքը, դե եթե չպարապենք, տանենք ձևի համար, չի փչանա, բայց մենք մարզում ենք դրանցով, բազուր փչանում է, մաշվածություն է առաջանում եւ դրա համար պետք է նորը գնել, բայց այս տարի մենք կրճատել ենք, մենք մարզագույքի նախատեսած փող չունենք, նաեւ չունենք մրցումների մասնակցելու, շատ քիչ է մնացել, որովհետեւ կրճատում եղավ անցյալ տարի կորոնավիրուսի հետ կապված, բայց խոստացել են, եթե մերսումները սկսվի, մունիցիպալիտետը եւ մերյան ավելավաճառվում ուզեն են մեզ տան, որ մենք կարողանանք մասնակցենք։ Մարզահամալիրում այժմ մարզվում են միայն հավաքականի անդամները, մնացած սաների մարզահամալիրը դեռ չի կարող ընդունել։ Հիշեցնենք, որ փետրվարի 22-ից 27-ը Բուլղարիայի մայրաքաղաք Սոֆիայում 72-րդ անգամ անցկացվում է Ստրանջայի բռնցկամարտի միջազգային հեղինակավոր ու ավանդական մրցաշարը։ Մրցաշարին մասնակցում են նաև Արտյոմ Յորդանյանը, Աշակ Էլիզբարյանն ու Արտյուշ Կոմցյանը ԱԽԼ քաղաքից։ Մարզչի խոսքով իհարկե հեշտ չի լինելու, սակայն տղաները դատարկ ձեռքով չեն վերադառնա։ Մեր տղաները բոլորը երիտասարդ բռնցկամարտիկներ են, որոնք նոր են մտել մեծ հասակների մեջ։ Արշակ Էլիզբարյանը 75 քաշային կարգում, Արտյոմ Յորդանյանը 91 քաշային կարգում եւ Արտյուշ Գոմսյանը 57 քաշային կարգում։ Այդտեղ Արտյուշ Գոմսյանը հանդիսանում է նաեւ մինչեւ 22 տարեկանների Եվրոպայի պրիզիոր եղե, երրորդ տեղ ունի։ Արտյոմ Յորդանյանը պատանյական առաջնության Եվրոպայի մեդալակիր է։ Իսկ Արշակ Էլիզբարյանը միջազգային մրցումների հաղթող է, բայց Եվրոպայի եւ աշխարհի մեջ դերևս մեդալ չունի։ Մեծ հույսեր ենք կապում տղաների հետ ու պատրաստվում ենք հաղթանակով վերադառնալու։ Ստուգատեսի կիսաեզրափակչի հանդիպումները տեղի կունենան փետրվարի 26-ին, իսկ մրցաշարի հաղթողները հայտնի կդառնան փետրվարի 27-ին կայանալիք եզրափակիչ մենամարտերի ավարտից հետո։ Հերմինե Կարապետյան, Հակոբ Ասլանյան, Օբյեկտիվի համար։